չեւը կանգնած են խոնարհված եւ փառաբանում են քո Սուրբ անունը։ Փառք է, փառք է, փառք է։ Շնորհակալ ենք Հիսուս Տեառովորդի։ Շնորհակալ ենք այս առithի այս հնարավորության համար Տեր Աստվածիմ, որ մինչեւ այս ժամն ու վայրկյանը դու մեզ սփահել ես Տեր ջան, առաջնորդում ես մեզ, մեզ դեպի քո հանդարջ ջրերը, դեպի քո հոտավետ արոտները Տեր Աստված։ Փառք է, շնորհակալ ենք։ Հիմա են, խնդրեմ Տեր ջան, խոսքի այս բաժինը դու օրհնես եղբորս միջոցով քո շնորհի քո զորությամ սուրբ ոգի աստվածի եւ այս ամենի մեջ կրկին ու կրկին անգամ թող բարավոր լի բացական սուրբ անունը հայր երգորդին եւ սուրբ ոգին հալելույա ամեն հստեք սիրելի մեր Փառք իսուսին իղբայներ քուրեր Փառք իսուսին գանումենք ծիրացից այսօրվա այս հնարավորության համար էլ որ այստեղ դերում է շնորհեց որպեսի հավակվենք իրանունովը, որտեղ 2-3 հոգի տիրոջ անով հավակված են, ինքն այնտեղ ներկա է հարգ իրանվանը։ Իրանվանը այսօր գուզե խոսել երկրորդ կորինթացի թղթից, որտեղ խոսվում է հաշտվել Աստծո հետ։ Այդ այդ մասին գուզեի խոսել։ Հաշտվել Աստծո հետ մի բան է, որ որի միջով գուցե բոլորըս արդեն դրա միջով անցել ենք նախկինում կամ Հիմա այլ անցնում ենք դրա մեջ այդ այդ ընթացքով կամ հետո պիտի անցնենք, չէ։ Այսինքն ամենксеլ այս բանի հետ մենք հաշվի ենք դնում, հաշտվել Աստծո հետ։ Եվ երբ որ խոսում ենք Աստծո հետ հաշտվելու մասին, մենք մտածում ենք, որ սա միայն վերաբերվում է այն մարդկանց, ովքեր որ, ասենք, աշխարի մեջ են եւ Աստծուն ընդհանրապես չեն ճանաչում բայց դա նայ վերաբերվում է բոլորիս, որովհետեւ վիճակներն հայտնվում որ որի ընթացքում մարդը կարիք ունի նորից հաշտվելու աստոհի հետ, ինչ որ ապարագներից ելնելով, եւ այսօր ծրիոչ ողորմությամբ ուզեցին մի փոքր այդ մասին նայենք, թե ինչ վիճակներ կան, ինչ ապարագներ կան, որտեղ մարդը, թեկուզ դինելով տարիների հավատացյալ, բայց կարիք ունենա հաշտվելու աստոհի հետ։ Ա գործընթացից, ուրեմն 5-րդ գլխից Երկրորդ Կորինթացի 5-ի հատվածները իրար հետ պիտի նայենք 5-րդ գլխի 17 համարում, այսպես է ասում։ Ուրեմն, եթե մեկը Քրիստոսի մեջ է, նա նոր}^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^*^* Ինչ չենք լինում այդ նոր տննդով հաղորդ ենք լինում իր բնությանը։ Իհարկե սա չի նշանակում, որ մենք կատարյալ ենք եւ արդեն հասել ենք, բայց մենք այդ ընթացքի մեջ ենք եւ աճելու վրա ենք, նոր ստեղծված լինելով, նոր եություն ունենալով։ Սակայն Կա ամեն բան Աստծո է, որ մեզ իրեն հետ հաշտեցրեց Հիսուս Քրիստոսի ձեռքով ու տվեց մեզ հաշտության ճշտոնը։ Հիմա ինչու մարդ պետք է հաշտվի Աստծո հետ։ Մենք գիտենք ինչու, որովհետեւ մարդ Աստծո հետ ինչ է, ճշնամի է, ինչպես Քրիստոսին գալը, եւ ինչու՞ ճշնամի։ Մեղքերի պատճառը, մեղքի պատճառով մեր մա, մեր գործերով մենք ճշնամացած ենք Աստծո նկատմամբ եւ բնութիւն բարկութիւն worthiner ենք։ Իր բնութիւնը հակառակ եւ Աստված իր քաղցրութեանով մեզ նորից ինչ արեց, Քրիստոսին Քրիստոսով մեզ ընդհանացրեց։ Եվ ինչ են կանում այն ժամանակ՝ մահվան պատուղ են գերում եւ հակառակ են աստծո՝ իր խոսքը մեզ համար ընդունելի չէր։ Մեր խորուրդներով ճշնամացած են աստծո նկատմամբ։ Այդպիսի վիճակում մարդը կարիք ունի ուրեմն ինչ անելու։ Իհարկե հաշտվելու, որովհետեւ աստծո փարգից ընկած է։ Եվ Քրիստոսով հաշտությունը մեզ եկավ մեղքերի թողություն տրվելով եւ վերստին նոր կյանքով ապրել՝ որբեսի հիմա Ոչ թե առաջվապես մահվան պատուղ берёмք մեր անորեն գործերով, այլ Աստծո պատուղ берёмք, ոչ թե մահվանը։ Եվ հاشتության ճշտոնը դա իհարկե այդ ճշտոնը, այդ գործը այն է, որ Ավետարանի խարոզությունն է, որի միջոցով մարդկանց ծերվում է հاشتության Աստծո հետ, Քրիստոսի միջոցով առաջնորդել Քրիստոսին ապաշխարություն իր անունովը հاشتվել Աստծո հետ։ Այսինքն Աստված էր, որ Քր Քրիստոսով աշխարհը իրեն այդ հաշտեցրեց եւ նրանց հանցանքները հանց իրենց ներեց ու մեզի վստահեցավ հաշտության падգամը։ Մեղավոր մարդկությանը իհարկե Աստծո այդ հաշտեցնելը միայն Քրիստոսի միջոցով է։ Ուրիշ ճանապարհ չկա, որով մարդ կարող է Աստծո այդ հաշտվել։ Ուրիշ միջոց չկա մեղքերի թողությանը, ուրիշ միջոց չկա վերստին ծնվել այդ հին մարդը մեղքին դնել։ Միայն Քրիստոսով։ Որիշ ճանապարհ դրա համար, երբ որ մարդիկ ասում են, միայն Քրիստոսով է փրկությունը, այո, միայն Քրիստոսով է, որովհետև ուրիշ զոհ չկա, չէ՞, այսպես է ասում ավետարանը։ Որիշ ուրիշ, ուրիշ ուղությունների մեջ ուրեմն ճունեն իրանք դրա փոխարեն զոհը մեղքերի թողության համար։ Աստված այդ սքանչելի горծը կատարել Եվ միայն նրա անունով ապաշխարություն կա։ Քրիստոսի, որովհետև երբ որ Ղուկասի ավետարանի վերջի գլխում Տեր Հիսուս աշակերտներին տվեց այդ առաջադրանքը, ասելս նրա, նրա անունով ապաշխարություն։ Այսինքն՝ մարդ չի կարող միայն գալ ուրիշ ուղությունների մեջ եւ ասել ես աստուն եմ, այլ Քրիստոսի անունով պիտի ապաշխարությունը լինի։ Եվ իհարկե նրանով վերestին ծնուն, որովհետև ուրիշ ճանապարհ չկա հորը գալու միայն Քրիստոսի միջոցով, որովհետև միայն նրանով է փրկության ճանապարհը ապահովված օրինակ հիշում եմ այն մեծ կոչունքի առակը երբ որ առակի մեջ այդ թակավորը կամ մեծահարուստը ասաց որ ինձ բոլոր զոհերը մορթված են կանչեցեք հրավ, հրավիրյալներին այսինքն որ աստված իր որդուն զոհաբերեց մեզի փրկություն ապահովեց եւ հիմա ասում եք կանչեցեք հրավիրյալներին եւ հրավիրյալները ինչ արեցին մեկ-մեկ հրաժարվեցին երկ կանգնեցին Եվ դրա համար Աստծո բարգությունը եկավ այն բանի համար, որ Աստված այդ ճանապարը պատրաստել էր, բայց մարդիկ ճուզեցին։ Գույծեվում ենք մտածում են իրենց ուրիշ ճանապարներով եւ այլն, բայց Աստված իր ճանապարն է դրել, իր ուղությունն է դրել, որով միայն կա, Քրիստոսով կարող են մարդ մտնալ Աստծո եւ արդարանալ։ Ուրեմն Քրիստոսի կողմանե դեսպանություն կանենք, որպես թե Աստված ինք մեր միջոցով կոչ կուղէ Մենք կաղաչենք Ձեզ Քրիստոսի կողմը, հաշտվեցեք Աստծո հետ։ Այո, Աստծո խոսքը մեզ ծاورեսնում է, որ մենք մեղավոր ենք եւ Աստծո փառքից ընկած։ Իսկ այսինքն, Սուրբ Գիրքն է միայն, որ տալիս է այս բոլոր հարցերի պատասխանը, թե ինչու է աշխարհ այս վիճակի մեջ։ Սուրբ Գիրքը դրա պատասխան ունի, որ մարդ ունի մեղավոր բնություն, Աստծո փառքից ընկած է, դրա համար այսքան ճարություն եւ բատ բաներ ինչ որ կա, հիվանդություն, մահ Այսինքն, որ գիրքը պատասխան ամեն ինչ ունի։ Նախ ցույց է տալիս, թե ինչն է խնդիրը, ասում է որpեսի գիրքը բոլոր ամենքը մեղքի տակ ինչ անի փակի։ Այսինքն, Աստված ոչ թե մեղքերը էսպես անտես, այլ ինքը ցույց է տալի։ Դրա համար օրենքը տրվեց, որpեսի մարդը հասկանա, որpես թե հայելի մեջ նայելով տեսնի, որ ինքը Աստծո փարքից ընկած է։ Եվ կարիք ունի փրկության, ապաշխարության, որովհետև ի բնականից մարդը աստծո հակառակ է։ Ինչև Քրիստոսին դառնալ եւ այդտեղ է ուրեմն Քրիստոսով է հաշտությունը միայն աստծո հետ։ Եվ իհարկե մեր ըստած ոչ թե Քրիստոսին գալը, մեր հարաբերությունը աստծո հետ ուղիղ չէ, հա այդպես մերմ ենք ասում, բայց իհարկե աստծո խոսքը ասում որ ցնամի ենք։ Բայց Աստված երբ որ մենք դեր իրեն չենք ճանաչում ցնամի ենք, Քրիստոս այն ժամանակ իր անձը Մեզի համար տվեց, երբ որ մենք դեր Աստծո ծշնամի ենք, Աստված մեզ սիրեց եւ իր ողորմությամբ մեզին ճարեց իրեններ, քաշեց իրեն։ Երբ որ մենք մեր մեղքերը մեջ կորած ենք, Աստված խոսեց մեզ իր խոսքի միջոցով, ցուր փոխի միջոցով եւ մեզի կանչեց իրեն եւ այսօր Փառք Աստծո որ ծիրոջ ողորմությամբ ինչ ենք, են ծիրոջ ցայնը լսել ենք եւ եկել ենք իրեն։ Փառք Աստծո դրա համար։ 21-ը, որովհետև Աստված նրան, որ մեղք չգիտեր, մեզ համար մեղավոր համարեց, կամ մեղք համարեց, մեղ որպէսի մենք նրա միջոցով Աստուծո արդարները լինենք։ Մեղավոր մարդը, որ նայենք, ասենք, իր բնության, որ իր բնը Աստուծո հակառակ մեղն է, հա, մեռած գործերի մեջ էսպես կորած, իր խորութներով թշնամացած եւ այլն։

Միայն Քրիստոսի միջոցով մեր հին մարդը նրա այդ խաչվածը մեր մեղքերը վերցրեց խաչի վրա, մեր փոխարեն, այսինքն Աստված այս միջոցով ինքն մի ապահոված է փրկությունը մարդու համար իր անկած ապականված վիճակից դառնալու Աստծո արդարը։ Եվ այս արդարությունը Աստծո է հավատքով, դա մեզանից չէ, մեր գործերից չէ, որովհետև որբեսի, որևէ մեկը չպարտենակ Աստծո արժեվ, որևէ արժանինք չներկայացնենք Աստծո արժեվ։ Որaimana դեսնու եք մի այն նրա միջոցով արթարության ճանապարհ, փառք աստծո, եւ ինչքան օրնյալ եւ սքանչելի է ጢրոջ ղործը, ጢրոջ ողորմությունը։ Հիշում եմ Եսայի Մարկարեութեան մեջ Աստված ասում է Մարկարեանալով Գալիքիա մը, ասում է այնպիսի մի ղործ պիտի անեմ ժամանակին, որ դուք պիտի զարմանաք եւ այս այստուծո զարմանալի ղործը, որ ոմանց համար ինչ է, սա գայթակղություն է, ովքեր որ խոսքին չեն հավատում, իրանք համար ինչպես Աստուքոսն է ասում, Ավետարանի խարոզությունը կամ խաչի խարոզությունը հիմարություն է, բայց մեզ փրկվасներից համար Աստծո զօրությունն է, որով մենք կփրկվենք, մեր փրկության ավետարանը։ Իհարկե, եթե այդ խոսքը մինչև վերջ ամուր բռնենք։ Հիմա այս հաշտության աշտոնը կամ հաշտության կոչը, որ ասում են, մենք կաղաչենք Ժեզի Քրիստոսի կողմանը, որ հաշտվեցեք Աստծո հետ։ Իհարկե սա վերաբերում է եւ աշխարհի մեջ գտնվող մարդը որը ընդհանապես աստուծո չի ճանաչում, բայց հետաքրիր է որ սուրբ գրքի այս կոնտեքստին նայելով մենք տեսնում ենք որ այս խոսքը ուղղված է Եկեղեցու կորինթացիների եկեղեցում գտնված ժողովրդին։ Այսինքն լինում է այնպես որ նաեւ հավատացյալ մարդն էլ կարիք ունի ինչ անելու աստծո հետ։ Իսպես ասենք նորից հաշտվելու եթե նախ կինում հաշտված էր եւ ինչ որտեղ առ ճանապարից էսպես շեղվել է։ Մի բան Yerevan-ը կարիք ունի նորից իր ընթացքը շտկելու։ Եվ իհարկե, եւ նորոգվելու։ Այ եւ իհարկե այստեղից մենք ուղղակի շատ օգտակար ես հավատում եմ, երբ որ Սուրբ Գրգից պարզապես մենք օրինակներ ենք, նայեմ, թե ասենք, ի՞նչ բaragաներ կան, ի՞նչ վիճակներ կան, որտեղ Սուրբ Գիրքը կան, մարդկանց ասենք ուղությանը բերմ։ Գուցե այսօր այդ խոսքը ասենք, հիմա այս այդ վիճակի մեջ գուցե չլինեմ, ասենք ինչ-որ իմ հասկացածով, բայց Լավ է որ պեսի ասենք Սուրբ Գիրքից մենք սովորենք եւ հիշենք թե ինչ վիճակներ կան, որոնք որտեղ այդ ժամանակ Սուրբ Գիրքը մարդկանց բերել է օգուտյան։ Այսինքն, սա է արթարության ճանապարհը։ Այսպես քալի եւ սա, չէ, ճանապարհը, այսինքն Սուրբ Գիրքը օգուտուններ է ծյստած եւ ասում է ողջ Գիրքը ինչ է օկտակարը սովորեցնելու խրատելու որ պեսի աստծո մարդը կատարյալ լինի, ամեն բարի գործերի պատրաստված։ Լավ է զինվել խոսքի գիտությունով եւ հասկանալ թե Ինչ ինչն է Աստոկամքը։ Ամ ուրեմն որպես ավելի ասենք պարզ լինայስ վիճակները թե ի, ինչ է կատարվել, որ Սուրբ Գիրքը նրանց ուղությանը բերում, նայենք մի քանի օրինակներ նույն այս թղթից, տեսնենք թե խնդիրը ինչումն է, որ Պողոս Արաքյալը Կորինթացներին է ասում հաշտվեցեք Աստոյիդ։ 6-րդ գլխի առաջի համարից՝ պիտի կարդանք։ Ոստի մենք էլ ᱜործակից լինելով, այսինքն ᱜործակից աստուծո, որ Քրիստոսի կողմանե զեզիք առաջ ենք, որ հաշտված է աստուծո հետ։ Կաղաչենք, որ աստուծո շնորհքը парат տեղը ընդունած չլինենք։ Դա ակնիքն է, որ մարդ կարող է աստծո խոսքը парат տեղը ընդունած լինել։ Եվ ինչպես դա հնարավոր է, եթե օրինակ մտածենք, մարդը աստծո շնորհքը ընդունի եւ վերջում ինչ անի՝ վատ ավարտ ունենա, ասենքան այդ շնորհքից դուրս մնա, որովհետեւ Եբրայեցինս Եգտում ասում է որ եղբայրներ վախնանք որ հանկարծ զեզանից մեկ աստծո շնորհքից իئت չմնա կամ չպակասի։ Կորինթ առաջի կորինթաց 15 գլխի մեջ այստեղ մեջբերում եմ ուզում անել առաջի երկու համարները։ Որպեսզի ավելի ասենք փորձենք մի փոքր ավելի ճարտարացնել թե ինչ է նշանակում աստծո շնորհքը પરાպտեղը ընդունած լինել։ Եղբայրներ զեզիկ իմացնեմ այն ավետարանը որ ես ձեզ քարոզեցի եւ որը ընդունեցիք Ու դրա վրա հաստատված եք։ Որով կփրկվեք, եթե եթե ամուր բռնեք այն խոսքը, որ ես ձեզ խարոզեցի, այնպես որ પરાպ տեղը հավատացած չլինեք։ Հիմա եթե մարդը խոսքը ընդունել է, բայց այդ խոսքը ամուր չբռնի, ինչեւ վերջ այդ խոսքը թողնի, հավատքից ընկնի, ասեմ, եթե մեկը յետ քաշվի իմ հոգից, նրան պիտի չհաճի, աստուհորքին։ Հիմա եթե Մարտա այդպես, Սանի այդ իր հավատացածը կամ շնորհք ընդունածը որ նախկինում արել էր, ինչ տեղ ղեղավ, પરાպտեղ ղեղավ։ Վերջում արդյունքի չհասավ, այո։ Նույն այս եթեն կա Կողոսացի ց առաջի գլխի 21 համարի մեջ։ Տեսնում ենք որ պայմանական է այսպես աստոխոստումները։ Հիմա այդտեղը փորձեմ առակ գտնել Կողոսացի ց առաջի գլուխ 23 21 համարից։ Եվ ձեզ էլ որ մի ժամանակ օտարացած էիք ու չար գործերով ճշնամին էր ձեր խորութներով տեսնում ենք ավետարանը միշտ մեզ հայտնում է թե մենք ո՞վ ենք եղել որբեսի партեներ լու բան էլ չունենանք ինչպես Պողոս Սարաքյալը երբ որ իր վկայություններ ելերում ասում էր ես առաջ ճշնամի էի ճշնամացող էի եկեղեցին կհալած էի բայց ասում է երբ որ Աստծո ողորմությունը հայտնվեց իշ շնորհքը շատ եղավ ինձ վրա այսինքնքան մարդը որ հիշում է ինքը ո՞վ է եղել Պարտենալու որևէ բան պիտի ճունենա, պիտի չպարտենա նախքին կյանքով, ասի ես եմ եղել, գիտես ինչ, մեկ պիտի համաճի մարդը դրանից։ Հիմա հաշտեցած բուն իր մարմնով մահվանք, որբեսի նրա արជև Սուրբ ու Ամբիջ Եվանարդ կանգնեցա։ Տեսնում եք նորից հաշնության մասին է խոսում։ Երբ որ մենք ճշնամի ենք աստուծո մեջ գործերով, Քրիստոսի միջոցով իր մարմնի խաչվելովը, կտրվելովը Աստված մեզ հաշտեց իր հետ, որբեսի Աստծո արդարները լինեն։ Կամ այստեղ ասում է Սուրբ Ուանբից անարատ կանգնեցնե իր արչև։ Այստով աստված մեզ սրան է տանում։ Եթե կենակ հավատքի մեջ հիմնված ու հաստատ եւ առանց խախտելու ավետարանի հույսից, որ լսեցիք, որ երկնքի տակ եղած բոլոր ստեղծվասներին խարոզվես, որոնց ես ողոստոս սпасավոր յեղա։ Այսինքն աստուխոսքը մեզ սարզ ուղում է ճշմարտությանը, որ այնպես չէ որ մարտա, ասենք, մի հատ աղոտ քարեց Քրիստոսին, այսպես մեկ անգամ ընթունեց եւ а պիտի դրանք պիտի շարունակվի եթե կենանք հավատքի մեջ հիմնված ու հաստատ եւ առանց խախտելու ավետարանի հույսից ասես ինքն այն հույսը հավատքը որ մեր մեջ կա պիտի մնան դրանք պիտի դրանք մնան որովհետեւ այսպես ասած մեր մեջ կասկածներ չառաջանան թե արդյոք մենք փրկված ենք դրանք պիտի մեր մեջ մնան ասում եք ինչպես ընդունեցիք քրիստոս հիսուս Տերը այնպես կամ նրանով քայլեցեք արմատ կապած ասես ինքն հաստատված խորապես նրա վրա ուրեմն այստեղ տեսնում եմ որ իհարկե զգուշացում կա પરાպտեղը շնորհքը ընդունելու որ եթե դրա մեջ չմնանք પરાպտեղը պիտի ուրեմն ընդունած լինենք եւ շատ օրինակներ կան սրան ասեմ եթե երկար խոսենք օրինակ Հովաննու Ավետարան 15-րդ գլուխ ի՞նչ մեջ Հիսուս parz-ի ասում ասում է նա որ ին մեջ չմնա մեր ཐակմամության մեջ ասում է հաստատված ուրիշ ཐակմամությունների մեջ ասում է ին մեջ է մնալ նա ինչ է լինում, ճորացած ճյուղիպես ինչ անում, կտրվում է եւ գցվում է կրակ, այսինքն Քրիստոսի մեջ պիտի մնանք, որpesի ճորացած ճյուղիպես կրակը չգցվենք, որ եւ կրակը հասկանալի է ինչի մասին, չէ, կորուստ ժողքի մասին է։ Այսինքն կորուստ կա Քրիստոսից առանձնանացող մեկից համար, որը մեկը, ասում են, նա որ ինձ հետ չի ժողվում, ցիրության կան, ցիրության կլինի։ Կամ նույնիսկ Քրիստոս ասաց, եթե Այն ճույգը ասաց, որin վրա է եւ պտուղ չի べる։ Զարմանալի է, որ մարտը Քրիստոսի վրա է, բայց նորից պտուղ չի べる։ Հնարավոր է դա, որովհետեւ Տերն է ասում, ասում է՝ «Ինչ կանե հայրը նրան կկտրե, կկտրե»։ Այսինքն, ինչպես այն ցարը, որ 3 տարի, երբոր տանտերը փորձում էր նրան հոգ տանել որպեսի պտուղ բերի եւ այդպես էլ պտուղ չբերեց եւ ինչ արեց, ասաց, «Այս մի 1 տարիël ժամանակ դուր եւ նրան հոգ տանեմ։ Եթե պտուղ չբերեց, նոր կկտրիր»։ Նոր կկտրիր։ Եվ գծիր կամ հիշում ենք այն թզենի օրինակը երբ որ Տեր Հիսուս թզենի կողքով անցավ եւ պտուղ չկար վրան եւ ի՞նչ արեց նրան անիծեց եւ ասեց այլևս հավիցյան մեկը քեզանից այսինքն հասա ոչ թե դե, ասենք համար է, մենք համար այնպես է որ պեսի մենք ընկճվենք այլ որպեսի հիշենք որ ցերներ իսկապես աստված մեզանից ինչ է ուզում պտուղ է ուզում որպեսի մեր մեջ էսպես աճ լինի իր մեջ մնանք իր մեջ մնալ եւ այսպես ասած աստո ճանապարհների մեջ նախանձավոր լինենք։ Պետքա ուրախadir լինենք, հսկող լինենք, որովհետեւ եթե ուրախadir չլինենք, մեր հոգեոր կյանքը պակասի եւ հետքաշվելու ըտանգը շատ իհարկե մեծ է, բոլորը պետքա զգուշ լինենք դրանից, հետքաշվելու ըտանգից բոլորը պետքա զգուշ լինենք։ Աստո խոսքի մեջ այսպես հաստատված զգուշությամ բերք եք հայելենք։ Եթե հիշում ենք աստո խոսքը, միշտ հիշեսում են, չէ՞, եթե մեկ զգուշություն արեց կամ զգուշություն չարեց Մեզանից սпас մեզ գوشություն իր մեջ մնալու մեջ հարտիրոջը Որովհետև ընդထունելի ժամանակի մեջ լսեցի քեզ, ասում է, եւ փրկության օրը օկնություն արի քեզ։ Ահա հիմա է ընդထունելի ժամանակը, ահա հիմա է փրկության օրը։ Այսինքն եթե վիճակի մեջ ենք այսօր, որ կարիք ունենք Աստծո հետ նորից հաշտվելու, Այսօր պիտի հաշտվենք։ Գուցե մեր վաղը դրա համարավորությունը չլինի։ Այսօր է օրը, որ եթե չգիտենք մեր կյանքի օրերը ինչքան են, հետո ժամանակ պիտի ունենանք աստծո հետ հաշտվելու հաշտվ թե ոչ։ Այսինքն այսօր պիտի առիթը ուրեմն բաց չթողնենք։ Հիմա պիտի նայենք մի քանի օրինակներ թե ինչ կարող ենք սովորել։ Ինչ-ինչպես վիճակների մեջ կարող է հավատացյալը անգնել կամ այս եկեղեցու ժողովուրդը կոր ընդothiazները ինչ վիճակի մեջ են որ ողոս առաքյալն նրանց ասում է հաշտվեցեք աստծոյդ։ Ինչ բաներ էին անում, որից մենք պետք է մենք զգուշանանք, տեսնելով այս օրինակները։ Առաջին, երբ որ նայում ենք այս text-ին, նրանք այսպես էին խոսում, որ Պողոս առաքյալին մեղադրում էին մարմնավորապես քայլելու մեջ։ Հիմա շատ հետաքրի է, թե որտեղից նրանց այսպիսի մտքեր։ Երբ որ մենք նայում ենք 2-րդ Կորինթացի առաջի գլխի 12-ից մինչև 23, 23 համարները, Այնտեղ արաքյալը խոսում է այն մասին, որ ինչպես էին նրանք, այսպես իրեն կարծում թե նա մարմնավորապես խորհուրդներ ունի եւ մարմնավորապես է քարելում։ մարմնավոր ասում է, է որովհետեւ մեր ծառանքն է, մեր խղճմտանկի վկայությունը, թե մենք Աստծո աર્ચեվ ողրաամտությամբ ու անկեղծությամբ ու ոչ թե եւ ոչ թե մարմնավոր իմաստությամբ, հապա Աստծո շնորհքով աշխարհի մեջ վարվել էինք, բայց ավելի դեպի դես։ այսինքն արաքյալը գիտի թե այդ ժողովուրդը ինչ են մտածում իր մասին։ ցույց է դա աստվածային հայտնություն է իրեն, մենք չգիտենք տեղյակ է նրանց նույնիսկ խորհրդները դից ասել են իրեն եւ այստեղ ինքը པարզ ասում է որ մենք པարզամտությամբ եւ անկեղծությամբ այսինքն այդ երկրաց ժողովուրդը ուրիշ կարծիք ունեն բայց փողոս ասում է ո՞չ այդտեղ չէ մենք Սուրբ արքեվ ճշմարիտ ձեող ենք քայլում ոչ թե մարմնավոր պես մարմնավորապես իմաստության քանզի ուրիշ բան չեմ գրում ձեզ հապա այն որ դու կկարդաք ու կճանաչեք եւ կհուսամ թե մինչեւ վերջը պիտի ճանաչեք Ինչպես քիչ շատ ճանաչեցիք մեզ, որ ձեր ծառանքն է, ինչպես դուք էլ մեր Տեր Հիսուսի օրը։ Այս վստահությունով կուզեի առաջ ձեզ գալ, որպէսի դուք երկրորդ անգամ շնորհ կընդունեիք, ու ապա անցնել դէպի Մակեդոնիա ու դարձյալ Մակեդոնիայից ձեզի գալ, որպէսի դուք ճամփեցնեիք Հայաստան, դէպի Հայաստան։ Երբ այսպէս մտածեցի միթէ երկմտությունով շարժվեցի կամ թէ այն, որ ես կխորհեմ, մարմնավորապես կխորեն որտե՞ս իմ կողմանես այոն այ ու եւ ոչը ոչ, ոչ լինի այսինքն ի՞նչ էր կատարվում փողոս արաքյալի այսպես ասած ճամփորդության ծրագիրը ինչ եղավ փոխվեցին ու ճամփորդության ծրագիրը փոխեց պիտի գար կորընթացների մոտ բայց չեկավ ծրագիրը փոխեց եւ չգիտենք ուրիշտեղ գնացի իշխոր մի բան փոխվեց։ Եվ այս փոփոխությունների պատճառով այս ժողովուրդը ասում են՝ դու մարմնավորապես ես varcharում, այսպես քո այոն այո, այո չէ, ոչը ոչ չէ։ ոչ, Չգիտենք ինչպես ես դու այսպես շարժվում եւ այլն։ Այսինքն նրա վրա այսպես պատճառային բերում եւ մեղադրանք էին ելում, բայց առաքյալը շարունակում է ասել, է, որ սակայն հավատարի մե աստված, որ մեր խոսքը ձեզի որ հասավ, որ ձեզ, ձեզի, ձեզի որ հասավ, այո եւ ոչ չէ։ Այսինքն աստծո խոստումները, որ մեզ միջոցով քարոզվեց, Դրանք ամենք են այո են աստծո խոստումները որովհետև աստծո որդին Հիսուս Քրիստոսը որ մեզ ով զեզի քարոզվեց ինձ ում եւ Սիվղանոսով եւ Տիմոթեոսով այո ու ոչ չեղավ ապա իր մեջ եղավ այո քանզի որ ճա որ աստծո խոստումները կան իր մեջ այո են ու իր մեջ ամեն են աստծո parl-ի համար մեր ձեռքով բայց նա որ մեզ զեզի հետ մեկտեղ Քրիստոսով հաստատեց ու մեզ օծեց աստվածը հիմա տեսնում ենք ողոս առաքյալի նորից Հետ շատ լավ օրինակ է սա բարձր հոգևոր վիճակը թեև ասենք դիմացիները իր նկատմամբ այլ խորութներ ունեն մտածում են թե իրքը մարմնավոր իմաստությունով է շարժում բայց փողոս Ծառակյուրը նույնպես հոգևոր հայրական սրտով իրենց անվանում է որ ասում է որ աստված Քրիստոսով մեզ մեկտեղ Ձեզի հետ հաստատեց ու մեզ օծեց այսինքն նրանց նորից ինչիան մնկրկում է որպես աստծո ժողովուրդ որպես հոգատար հոգևոր հայր այսպես հայերական սրտով է նորից նրանց մոտենում ինչպեսի բարձր օրինակ հոգևոր որ մեզ կնքեցել եւ մեզ տվավ հոգի գравը մեզ սրտերի մեջ մենք շատ լավ հիշում ենք առաջի կորինթացի թղթից որ կորինթացիները եկեղեցին փողոց առաքի նրանց միտեղ անվանեց որ քրիստոսով տղաներ մարմնավորներ այսպես շատ հոգևորապես աճած վիճակ չէին նորից մեղմ ասած հոգևորապես Եվ ինես մեջ հրաշքներ, զորություններ եւ այլն, բայց իրենք իրենց ասենք հոգեվոր աճով տղայ են, մանուկ են։ Բայց տեսնում ենք Փողոս Արաքյալ ինչպես է նրանց ընդգրկում աստոընտանիքի մեջ, ասելով որ աստված մեզոցեց, այսինքն դրանց համար հոգի է տանում։ Բայց ես աստվածը վկայակ կանչեմ, հա, հիմա Փողոս Արաքյալ ասում է թե ինչու իրենց մոտ չեկավ։ Նրանք սխալ կարծիք ունեն, կարծում են թե մարմնավոր խորհրդները այոն, այոջի, ոչը, ոչի եւ այլն։ Ապա այդ պատճառը ասում է թե ինչու ճամ ուրեմն ճամփորդության ծրագիրը փոխեց։ Ես Աստված վկա կանչեմ իմ, իմ անձիս, նույնիսկ Աստու առჩեվ եածն որ ձես խնայելու համար տակավիմ կորնթոս չեք։ Այսինքն կորնթացին այնպես է ասեմ, կա տկար վիճակի մեջ են, որ եթե Փողոս առաքյալը գար իրենց մոտ, ինչ պիտի լիներ կորնթացին։ Խրատ պիտի լիներ, խրատականների պիտի անցներ, չէ։ ասում են ձես խնայելու համար չեք օգեկի։ Սակայն ոչ թե ձեր հավատքին վրա կդիտի ապետենք։ Ապա գործակից ենք ձեր ուրախությանը, որովհետև դուք հավատքով կգտնակ։ Առաքյալը նույնիսկ իրենց հիշեսնում է, որ մենք այդ Տիրապետողներից չենք հավատքի վրա։ Ինչպես Պետրոսի թղթի մեջ է ասվում, որ հովիվների համար ասում է, որ հոտին օրինակ եղեք, ոչ թե չէ՝ տիրելով միջակների վրա։ Եվ Առաքյալը ինքն էլ այդ հեզահոգի մեկներ Քրիստոսի բնություն ունեցող, որ ինքը տիրապետող չէ իրենց հավատքի վրա, այլ իրենց գործակից է, իրենց ուզում է օգնել հավատքի մեջ։ Մենք պիտի շարունակենք, ուրեմն հաջորդ հատվածը երկրորդ գլխից, երկրորդ գլխի 1-ից 4 համարները։ Սակայն ես ինձանից որոշեցի, որ նորից տրդմությունով չգամ ձեզ, որովհետեւ եթե, եթե ես ձեզ տրդմեմ, ելով է, է որ ինձ պիտի ուրախացնի, եթե ոչ նա, որ ինձ ինձանից կտրտնի։ Այսինքն, այս երկեղեցում կային շատ հոգևոր, այսպես տկարություններ, նորից ես իհարկե մեղմեմ ամեն բան, կարծեք թե ասում, բայց շատ ցաներ մեղքեր այսպես, ավելի ճիշտ ասենք։ Եվ հարակել ասում է, եթե գայ ինչ պիտի խրատել, պիտի իրենց խրատել իրենց վիճակների համար։ Բայց ասում է, չի ուզում այդպես գալ տրտմությունով։ Սա գրեցի, որպես որ չլինի, թե երբ գամ տրտմություն կռեմ նրանցից, որոնք պետք է ինձ ուրախացնեմ, քանզի ձեր ամենի վրա վստահեմ, որ իմ ուրախությունը ձեր ամենինն է։ Որովհետև շատ նեղությունից եւ սրտի տագնապից ես ձեզ գրեցի շատ արցունքով, ոչ թե որպեսի դուք տր։ Մեկ հապա որպեսի ճանաչեք այն ծերը, որ ես ունեմ ձեր վրա։ Այսինքն առաքյալը ուզում էր նրանց հասկացնել, որ թեև ինքը խոսք է գրում, որը խրատական է, բայց այդ խրատական խոսքը գրելու նրա համար չի, որպեսի նրանց վրա դիրապետի, այլ որովհետև նրանց ինչ է անում։ Սիրելով ճշմարտությանը ուղում, որպեսի բժշկություն լինի, եւ ուղակի նրանք պետք է դա հասկանային։ Ա հիմա այսպես եթե կողքից մեկը նայ գուցե մտածեն, որ ասենք առաքյալի մոտ คավլիցի իհարկե որ ասենք մտածում են իրանձի համար չէ գուցե մարդ մտածի վիրավորվել է դրա համար է չէ ասում օրինակ ինչու եք ինձ մասին այսպեսի կար, բայց դրա մասին չի խոսքը որ ընդհանրապես առաքյալը ի համեմատել որ իրանձի համար չէ ինքը ասում անձի ջատագովությունը չէ այլ որբեսի այդ ժողովրդին ուրեմն օկնաց լինի Եվ երկրորդ բանը որ այս երկեղեցու ժողովուրդըանում էր, որոնք կարծես թե նորից, այսպես մի վիճակի մեջ են հայտնվել, որ հոգևոր, այսպես վիճակից կարծեք տկար վիճակ է դա, այսպես նորից ասեմ մեղմությամբ, դա էլ որ նրանք մտածում են, որ Արաքյալը գուցե աստույց չի օգարվում։ Նույնիսկ այսքան քարտիկներ ունեն իր նկատմամբ սխալ հասկացողություններ, քարտիկներ Արաքյալը ստիպված ինչ է անում բետք է իրենց ներկայացնի խորጺ ապացույցի, որ ինքը Քրիստոսի կողմից ուղարկված է։ Այսինքն, թեև ինքն էր գնացել եւ տնկել ավետարանը նրանց, խարոզել, ինքն էր այդ գործը սկսել ծիրոճմով, բայց հիմա աջ ժողովուրդը շրջվել եւ կասկածում է, թե առաքյալը Քրիստոսից է, իրենք ասում են՝ մենք Քրիստոսինն ենք, բայց դու, բայց ինչպես դու Քրիստոսի խոսքը ընդունեցիր, եթե ոչ ողոս առաքյալի եղբոր խարզության միջոցով։ Ուրեմն տեսնում եք, նրանց մեջ այ Երկրորդ գլխի 14-ից 17 համարները։ Բայց գոհություն աստծո, որ միշտ մեզի հักտություն կտա Քրիստոսով ու ինքը ճանաչելու հոտը մեզանով հայտնի կան է ամենտեղ։ Որովհետև մենք աստծո արժև Քրիստոսի անուշ հոտն ենք բերկրվածների մեջ եւ թե կործվածներին։ Ոմանց մահվան հոտ դեպի մահ եւ ոմանց կենթանության հոտ դեպի կյանք։ Ով կարող է այս գործը կատարել։ Արաքյալը ավետարանի Քրիստոսից ուղարկված աշխոնյան էր, ավետարանը քարոզելու Ոմանց ահվան հոտ, ոմանց կյանքի օտ, ովքեր որ խոսքը merjumen, նրանց ինչ էր լինում՝ դատապարտություն։ Խոսքը լսելով, մերջելով, ասում էին դատապարտության։ Իս նրանք որքեր խոսքը լսում եւ ընթանում էին, ասում էին կյանքի եւ սա մեծ ցորձ էր, որ առաքյալը կատարում էր տիրոջ կողմից ուղարկված։ Ով կարող է ասմայս ցորձը կատարել, ամենաբարձրագույն ցորձն է երկիր մոլորակի վրա տիրոջ կողմից ուրեմն հանձնարարված։ Այն ես իհարկե հիմա նայեք ինչի ասում Արաքելը ասում է քանզի մենք շատերիպես չենք որոնք Աստծո խոսքը կը խարդախեն հապա կը խոսենք անկեղծությամբ որเพզ թե Աստծու ղրկված ենք եւ Աստծո արժեւ կը խոսենք Քրիստոսով նախ ներկայացնել որ ինքը Քրիստոսի աշնոնյան է եւ խոսքը խոսում է խոսքը չի խարդախում եւ անկեղծությամբ է խոսում հիշում եք երբ որ Պողոս Արաքյալը պիտի բաժանվեր Եփեսացիների եկեղեցուց Եթե որ նավով գնաց ծովափին եւ ծովի աوازի ծովի ափի վրա նրանց այդ վերջի անգամ հրաժեշտ պիտի տար նրանց, ասաց որ մենք վախնալով, ուրեմն յետ չկեցա զեզի օկտակար բաներ սովորելնելու եւ աստուծո ամբողջ կամքը զեզի հայտնելուց։ Իսկ այնքան աստուծո կամքը հայտնելու մեջ աստուծո տընտեսից սпасվում է հավատարմություն։ Հիսուս ասաց. «Նա որ իրեն ուղարկողի Փառքն է փնտրում, նրա մեջ ինչ անորոնություն չկա»։ Այսինքն, ով կարող է չէ ասենք ուղարկել մեկին եւ որ վստահություն ունենա որ լրիվ այդ պատգամը պիտի ներկայացնի։ Եվ միտեղ է խոսում է, կարծեմ, թե առակас գրքի մեջ ասում է հավատարիմ բան դեսպանը, չէ, ով կարող է գտնել։ Այսինքն, Աստծո դեսպանը ինչ պիտի լինի, տտեսը պիտի հավատարիմ լինի, Աստծո պատգամը լրիվ ներկայացնելու։ Իսեթե պատգամը լրիվ պիտի չներկայացվի, այլ մի մասը պիտի ներկայացվի այլ, մասերը, դի, անելու, եւ մյուս մասերը պիտի արդեն վտանգա խոսքը ինչ անելու, ղարդախելու մեջ ծերներ։ Բայց առաքյալ հավատարմորեն Աստծո ամբողջ կանքներ ներկայացնում Աստծո յոգովրդին։ Անկեղծությամբ, որբես թե Աստուծո ղրկված եւ Աստուծո արժեքը խոսենք, այսինքն Աստված է քննում մեր սրտերը։ Արդյոք ինչպես ենք այդ ճշտոնը կատարում։ Պողոս առաքյալը Տիմոթեոսին ասաց, որ ջանա, որ քո անձը ի՞նչ անես, ընդդիր ներկայացնես աստուծո աւրչեվ։ Կամ Հիսուս խոսեց այն ծառայի մասին, որ ասում է՝ իր Տիրոջ կամքը գիտե եւ չի պատրաստում։ Այսինքն աստուծո աւրչեվ նայ մեր անձը ընդդիր ներկայացնել այն է, որ պատրաստվենք։ Մեր անձերը լավ պատրաստենք աստողորդի համար հավատարիմ լինենք իր գործի մեջ։ եւ մանավան կխոսենք Քրիստոսով։ Այսինքն Տիրոջ առաջնորդությամբ Հիսուս ասաց որ առանց ինձի բանը ոչ մի բան չեք կարող անել։ Այսինքն բավական չի որ մարդը եսպես նստի սովորի, այլ պետքա Սուրբ Հոգին հանձնվի։ Եվ հոգին առաջնորդի, ինչպես խոսի, որովհետև Արաքայելների կյանքում էլ տեսնում ենք թե ասում ենք եւ Սուրբ Հոգին արքիլեց այսինչ տեղը, չէ՞, ավետարանը խոսել։ Որիշտեղ պետք է կարիքը ուրիշտեղ կա։ Այսինքն Աստծո առաջնորդությունով պիտի լինի մեր ընթացքը, սիրելներ, մեր ճշտոնը։ Եվ Արաքայել այստեղ շատ գեղեցիկ, ներկայացեց, որ ինքը Աստո Պաշտոնյանն է։ Երորդ գլխի առաջի համարից սկսենք, նորեն ինքներես մեզ գովել, կամ թեն ոմանցպես պետք է մեզի հանձնարարության ծուխտեր ձեզանից կամ ձեզի կամ ձեզանից, բայց մեր թուղթը դուք եք մեր սրտերի մեջ գրված, ճանաչված ու կարդացված ամեն մարդուց։ Այսինքն գուցե հարց կար, ասելով որ եթե դու իսկապես Աստո Պաշտոնյան ես, ինչ որ Ամի ասենք եկեղեցական խմբից ապածույցն ես միտեղ թուղթ գրված կա հանձնարարության որ ցույց է տալի որ դու իսկապես արժանի մեկն ես եւ այլն արժանինքներ ունես որ այս պաշտոնի մեջ լինես։ Այսպիսի քարտիկներ կա նրանց մեջ։ Բայց ասում են՝ մեր թուղթը դուք եք, այսինքն իրենց ապածույցը որ իրանք իսկապես ուղարկված են առաքյալը ասում է այդ, այդ դուք եք, որ Աստված մեր միջոցով ձեզ ձեզի էդ գործեց եւ դուք այսօր մեր գործի պատուհաններն եք, այսպես ասած։ Հայտնին լինելով որ դու քրիստոսի ཐུղն ես, մեր спаսավորութեանովը, ոչ թե մելանով գրված, հապա քենթանի Աստծո հոգյով, ոչ թե կարերեն տախտակների վրա, հապա սրտի մարմիններեն տախտակների վրա։ Եվ այստեղ առաքյալը հիմա խոսում է նոր ուխտի պաշտոնյաների մասին, հիշեցնելով այն մասին, որ ինքը եւ իր горծակիցները նոր ուխտի պաշտոնյաներն են եւ կորինթացիները չեն սա կարողանում տեսնել եւ հասկանալ և խոսում են նոր ուխտի եւ հին ուխտի տարբերությունների մասին որինչպես նոր ուխտը ավելի փառունակ էր քան թե հին ուխտը ավել, ավելի փառավոր էր եւ որ նոր ուխտը մնայուն է իսկ հին ուխտը կարծեք թե այսպես անցավ չէ որ ժամանակավոր եղավ բայց նորը ասում են մնայուն է որ մեզ համարեցես նոր կտակարանի պաշտոնյաներ լինելու ոչ թե գրի հապահոքու որովհետեւ գիրը կ Իսկ եթե քարերի վրա գր, գր, գրով փորված մահվան օրենք այնքան փառավոր եղավ, որอิսرائیլի ոର୍դիները չեն կարող Մովսեսի երեսին նայել նրա երեսի պայծառության համար, որը պիտի խափանվեր, ուրեմն հոգու օրենքը որքան ավելի փառավոր պիտի լինի։ Հիմա ինչու է խոսվում այդ քարե տախտակների վրա գրված օրենքը որպես մահվան օրենք։ որովհետև այդ օրենքը այնպիսին էր, որ մարդ չկարողանալով այդ կատարել ինչ է լինում, անցնում է դատապարտության՝ տակ։ Եվ մարթը առանց Քրիստոսի միջոցով արդարանալու այդ օրենքի արժեվ չի կարող արդարանալ։ Եվ հետևաբար մարթը դատապարտվում է։ Այդ օրենքը լինում է դատապարտության համար։ Բայց նոր ուխտի միջոցով ասում են, նոր ուխտը ավելի փառավոր եղավ, որի որի ընթացքում մենք նորոգվում ենք, ուրեմն փարքից փարք։ Եվ այստեղ 12 ամառի մեջ ասում են, ուստի այսպեսի հույս ունենալով շատ համարձակությամբ կվարվենք մեր խոսքի մեջ որ նոր ուխտ ավելի փառա <body> ասում եմ այսպիսի հույսնելով շատ ավելի համարձակությամբ կվարվենք խոսքի մեջ եւ չորրորդ գլխին անցնելով ասում եմ մեկից երկու համարները այս պաշտոնը ստացանք Աստծո ողորմությունով ասենք որ նոր ուխտի նոր կտակարանի պաշտոնյաներ դุษտի չենք ձանձրանում ապա կհրաժարենք ամոթալի ծածուկ բաներից ու խորամանկությունով չենք վարվել եւ ճարտախություն չենք անել Աստծո խոսքի մեջ սրանը շատ վտանգավոր բան է цаցուկ բաներ կամ խորամանկություն ունենալ աստծո խոսքի մեջ, խարդախություն անել եւ այլն։ Այսինքն ի՞նչ անել։ Խոսքը խոսքը այնպես չներկայացնել, ինչպես որ է, ինչպես որ կա կամ ի՞նչ որ խոսքը ուզում է ասել, փորձենք այնպես չներկայացնել։ Շատ վտանգավոր բան է սա։ Բայց այստեղ իհարկե առաքյալը խոսքը այն բանի մասում, որ իենք հավատարիմ են, խոսքը ճշմարտությամբ ներկայացնելու հապա ճշմարտությունը հայտնելով անձերnis կներկայացներ մարդոց խշմտանկին աստծո արչեւ այսինքն եւ մարդկանց խշմտանկի ար եւ աստծո արչեւ պետք է մենք իսկապես ուղիղ լինենք եւ մաքուր լինենք եւ ի՞նչն էր այստեղ խնդիրը կողընդհաձների որ ողոս արաքյալին չընդունելով որպես իսկապես աստծո պաշտոնյա իրանք ինչ էինան իրանք իրենց էին զրկում ճշմարիտ այդ խոսքը ընդունելու առաքյալի կողմից, որովհետև եթե ոչ թե առաքյալի անձներ այստեղ խնդիրը, այլ այն էր, որ ինքը որպես Քրիստո, Քրիստոսի աշնոնյա ճշմարիտ հավիտենական աստուխոսներ բերում, եւ նրանք առաքյալին չընդունելով իրենք ինենց ինչ ին են անում, զրկում են ճշմարտությունից ու վնաս իրենց։ Այսինքն առաքյալի մտահոգությունը այդ անձիք էին։ Ինքը իր անձը զոհաբերում է Քրիստոսի օրինակին հետևելով, բայց նրանք դա չեն գնահատում, չեն հասկանում։ Եվ հետևաբար այդտիսի կեցված կունեցող անձի կարիքունեն ինչ անելու նույն աստոհ հետ հաշտվել։ Այսինքն այստեղ երևում է, որ իրենք աստոհ հետ ուղիղ են, որ աստոհ տiroj զայնը ինչ ենանում, չեն ճանաչում, չեն հասկանում, օ, սա է, կարծեք տiroj կողմից սարգված ճշմարիտ այն ծառան պաշտոնյան, որ մեզի բերել է իր իրապես ճշմարտության արդարության խոսքը։ Այսինքն նորից առաքյալի մտահոգությունը նրանք էին, որպես հոգատար հովիվ Եվ երրորդ բանը որ կար խնդիր այս եկեղեցում, ուրեմն կային ոմանք, ու որոնք աչքի երևացածով էին բաժանում, ասում են մենք էսպես շատ արժանինքներ ունենք եւ իրենք իրենց էսպես բարձր են տեսնում։ Եվ ի՞նչ էին անում այս անձի։ Որոշ անձի կային, որոնք դժվարություն էին առաջացնում եկեղեցում եւ առակյալի էսպես դեմ էին խոսում։ Եվ նրան ի՞նչ էին անում։ Վարկաբեկում էին անարգում էին նրան, ասում էին նրա խոսքը ի՞նչ է՝ տկար է, տեսքով անարգ է եւ վայլեն։ Եվ եսպես նրան, բայց այդպես արելով ի՞նչ էին անում, վնասում էին աստծո գործին, որովհետեւ այն խոսքը որ առաքյալը ելում էր, դա դա էր իրական ճշմարիտ խոսքը, բայց այսպես այդույնս անտիկ ասելով խոչընդոտ էին դնում աստծո գործին եւ վնասում էին ուրիշներին էլ։ Վնասում էին աստծո խոսքի մատակարարմանը։ Եվ իսկ Կորինթացիներին չէին անում այս մարդիկ, մարդկանց, որ դժվարություն էր ելում եկեցում, նրանց էին լսում եւ նրանցտեղ էին տալիս եւ լավ հանդուրժում էին նրանց։ Այսինքն եթե ասենք նրանք չէին կարողանում ի՞նչ անել, զանազանել, թե ո՞րն էր ծiroչից ուղարկված, ասենքը, մշակը կամ спаսավորը։ Երկրորդ Կորինթացիներ 5-րդ գլխի 11-ից 14 համարներում։ Ոստի ծiroչ վախը գիտենալով մարդկանց միթքը հաճեցնենք։ Սակայն <Ազ> մենք Աստուծո <Ազ> աર્ચեվ հայտնի ենք եւ գուսամ թե ձեր խղճմտանկի մեջ էլ հայտնի ենք։ Այսինքն նորից առաքյալ միտեղ ասում եմ, եւ մենք կճանանք ոչ թե միայն Աստուծո աર્ચեվ բարի բաներ անել, այլ այլ մարդկանց աર્ચեվ էլ։ Այսինքն ոչ թե ճշմարտության հաշվին մարդկանց աર્ચեվ բարի, այլ երբ որ մարդը Աստծո խոսքի ճշմարտության մեջ է լինում, իհարկե նա դառնում է եւ գովելի եւ մարդկանց կողմից եւ իհարկե Աստծո աર્ચեվ։ Փորձեն նորեն անձերնից ձեզի կնճայք առաքել միշտ իհտեսնու որ սա մեր անձի համար չէ որ ես այսպես ասում եմ ընդհանրապես Դապա առիդ կտանք ձեզի մեզանով բարձենալու որpesի մի բան ունենanak պատասխան տալու նրանց որ աչքի երևացածով կբարձենան ու ոչ թե սրտով որովհետև եթե խնդրեցած ենք այն Աստծո համար էլ եթե զգացնենք այն ձեզի համար է որովհետև Քրիստոսի սերը մեզ կստիպի եւ մեր համոզումն է թե եթե մեկը ամենի համար մեռավ Որ ման ամենքն էլ մերան։ Արաքյալ ասում է, Ձեզի առիթ կտանք, որպե՞սի մեզանով պարտենակ նրանց արջև, որ աչքի Yerevan-ածածով կքային։ Այսինքն այն անձիք, որ եկեղեցում կային, որոնք դժվարություն էին ելում եւ արաքյալի դեմ վարկաբեկություններ էին, ասում է, այս բաները ես Ձեզ տալիս եմ, որպե՞սի առիթ ունենակ նրանց պատասխան տալու, ասելով որ, որ ոչ, Ձեր ասած այդպես չէ եւ այլն։ Այսինքն փորձում են նրանց օկնել արաքյալը։ Եվ Տեսնում եք նորից միսկ կետում որ Արաքյալը հիմա կորինթացիներին կոչ է ուղում ասում է ձեր սրտերը մեզի լայն բացեք։ Ուրեմն 6-րդ գլխի 4-ից 13 համար։ Արաքյալը նրանց պատճառները տալիս թե ինչու պիտի հավատան որ մանավան իրենք աստծուց ուղարկված են։ Բայց ամեն բանի մեջ երրորդ համաձ, ասում է որևէ մեկին գայթակղություն չենք պատճառը։ Տեսնում եք ինչ-որսի ճշմարտությամբ, արդարությամբ են նրանք խայլում որպեսի մեր աշխտոնը ճարտարապարովի ինչպես զգուշությամբ բայց ամեն բանի մեջ մեր անձը կընցայենք Աստծո спасаվորներիպես շատ համբերությունով վշտերի մեջ տարապանքների նեղությունների ծեծերի բանտերի խրովությունների աշխատությունների հսկումների ծոմերի մեջ մաքրությունով գիտությունով երկայնամտությունով խաղծրությունով սուր փոքիով անկեղծ սիրով ճշմարտության խոսքով Աստծո զորությունով Արթարության ձөмքերով որաշ կողմից ու ցախ կողմից է։ Փարքով ու անարգանքով։ Այսինքն տեսնում եք ինչքան սքանչելի աստվածային բնություններ եւ հոգեոր պտուղներ կան, ուրեմն Արաքյալի եւ իր գործակիցների կյանքում։ Փարքով ու անարգանքով, գովությունով ու բարձավանքով, մոլորեցնողների պես ու ճշմարիտներ, անծանոթների պես եւ ծանոթներ, մեռնողների պես եւ ահակենթանի ենք, պատժվածների պես ու չենք Տرتմասների պես ու միշտ ուրախ ենք, աղքատների պես ու շատերը կհարստացնենք, մի բան չունեցողների պես եւ ամեն բան ստացած ենք։ Հիմա տեսեք, առաքյալ այս բոլոր պաճ, ինչու ներկայացեց այս բոլոր բաները։ ասեմ, «Մեր べるանը ձեզի բացված է ով Կորինթացին եւ մեր սիրտը լայնացած»։ Ասեմ, որ, «Ահա, մեր べるանը բացված է, մեր սիրտը բաց է ձեզ նկատմամբ»։ Դուք մեր կողմից չեք նեղվում, հապա ձեր ունեցած ցույթի կողմից կնեղվեք։ Միտեղ առաքյալը ասում է, որ Գուցե մեկը ասի, թե ես խորամանկ եմ, խորամանկնելով զեզի խորամանկությամբ ինչ կանեմ, կբանեցնեմ։ Հիմա ասեմ, մենք դուք մեր կողմից չեք նեղում, այսինքն որ տեսնում եք ինչ-որսի նրանց մեջ էսպիսի չարք խորուրդներ աս գեշ կասկածներին առաջացել, որը ինչի հայեմ նորից արկելքի հանդիսանում աստծո գործի առաջացմանը, որը մեծ խոչընդոտ է եւ քիչ հետո կտեսնենք, թե այս խնդիրը մինչեւ ուր է հասնում, մինչեւ արմատը ուր է գնում, թե որտեղից է սա այս ամենը։ Ասում եմ Դուք մեր կողմից չեքնեմ հապա ձեր ունեցած գութի կողմից կներվեք։ Այսինքն ուզում եմ ասի արաքյալը որ այսպես ասած դուք մեզ գութ պիտի ծյստաք դուք միքիч այսպես ընդունող եղեք ուստի նրան հատուցում անելու համար։ Այսինքն որ պոխարենը որ մենք ծեզի հոգենք դա դրա փոխարեն ասում եմ ասում եմ դուք էլ դեպի ինչ լայն բացեք ձեր ծը այսինքն որ փոխադարձաբար լինի ես իմ սիրտը ձեզ ցածել եմ դուք էլ ձեր սիրտը բաց։ Տեսնում եք նրան սիրտը Արդեն փակ ելինում։ Որոշին որը դժվարությամբ պիտի տանի։ Եվ նորից ի զարմանս, ասենք, ինձ հաջորդ համար մեզ 14-ի մեջ առաքյալի նորից այսպես հոգևոր բարձր վիճակ։ Նորից որպե՞ս օրինակ։ Իհարկե մենք մարդուն չենք մեծան, բայց որպե՞ս մեկը, որպե՞ս, մեկը, որպես Քրիստոսին ճանաչող, ճշմարիտ Աստծո պաշտոնյա, դեստեկ ինչ է ասում։ Օրինակ, եթե ես լինեմ կամ, չգիտեմ, մեկը, որ ասենք այդքան հոգևոր հասակ ունենք, մենք դիասենք շարունակենք չէ խրատել եւ առաքյալը անմիջապես կարծեք թե թեման փոխում է եւ որտե՞ս հոգեոր հայր նրանց մի հատ ուրիշ հոգեոր ճշմարտություն է սովորեցնում համբերությունով օրինակ սովորական մարդ լինի այսպես ի զգացմունքների կտարված անդրադարձ էսպես կհանդիպի չէ խրատականը կշարունակվի եւ ուրիշ բան չի խոսա բայց առաքյալը այսպես շատ հանդարտաբար կարծեք միքը փոխեց մի հատ Որիշ չէր մարդություն իրենց ասորեսց հոգեվոր, որպես որպեսի ասենք միայն ինչ լինի, հարված չլինի, այլ նաև ինչ է անում, փաթաթում է նրանց։ Տեսնու եմ դրա հոգեվոր մեծությունը։ Ինչ է խոսում, ասում եմ օրինակ անհավատների այդ օտարախանը լծակից մի ըղկ։ Այսինքն կնրանց մի հատ ուրիշ օգտակար հրատ տվեց։ Եվ գուցե սա ինչ-որ կապ ունենա, որ այդ անձանց այդ գուցե կապվի, բայց տեսնում եմ, որ ավելի շատ սա ընդհանուր է, այսպես՝ падգամ է նրանց համար տրված։ Այսինքն առաքյալը ամեն կողմից նա'ց օգտակար բաներ է սովորածեմ, թեև նրանց, ասենք, վիճակը ցածր է եւ նրանք ոչ կասկածներ ու նի նկատ, բայց ինքը դեռ նրանց ամեն բարի բաներ անում, ամեն բարի գործանում է եւ սովորեցնում է հաստո խոսքը։ Շատ է, շատ օռնյալ է սա, երբ որ եսպես ես նայմ է սա։ Ամ եւ շահունակելով ուրեմն այս դժվարությունների մասին 7-ը գլխի 2-ից 4 համարների մեջ նորից առաքյալը խոսելով անհավատների հետ օտարախան լծակից ճննելու մասին, որը պեսի նրանց օգտակար լինի, նորից գալիս է այն նույն թեմային, այսինքն արանքներում իրենց ուրիշ բաղամներել է տալիս։ Վերադառնում եմ այդ նույն թեմային։ Ընտունեցեք մեզ մարդու վնաս չտվեցինք, ոչ մեկը յեղծեցինք եւ ոչ մեկը zerկեցին։ Արաքելը պետք է իրենց հիշեցնի, որ ինքը որևէ մեկին չնեղել, որևէ մեկին չespes zerկել, այլ նրանց կոչ է անում որ իրենք ընդունել, որ պծ խոսքը ընդունվի իրանք։ Աստոխոսքը ընդունվի։ Որոշ թե ձեզ դատապարտելու համար այսպես կասեմ, որովհետև ես առաջվանից ասել եմ, թե դուք մեծ սրտերի մեջ եք մերնալի ապրելու ձեզի հետ։ Մեծ մստա մեծ վստահություն ունեմ ձեր վրա, շատ հպարտ եմ ձեզանով, լեցուն եմ մխիթարությունով, ուրախ եմ մեր բոլոր նեղությունների մեջ եւ շահունակության մեջ, առաքյալը խոսում է, թե ինչպես երբ որ Տիտոսը եկավ եւ լուր բերեց, որ ինչպես էին նրանք ապաշխարել այն նախքին այդ իրանց վիճակներից, ինչ որ բացություններ գործել էին։ Եվ դա լավ է, եւ Արաքյալը դրանով ուրախանում է։ Այսինքն տեսնում եմ, որ նա եւ խրատականն է մեջտեղ берում, եւ նաեւ քաջալերական, այսինքն ամբողջությամբ։ Ամեն կողմից կարծեք Աստու առཆեվ ուղիղ ձևով քայլում է Արաքյալը, եւ ուրախանում է, երբ որ նրանց մեջ կար ապաշխարություն, բայց այս պարագայում կար այս միս խնդիրը։ Իհարկե, որը նորից մտահոգություններ առաջացնում Եվ Արաքայալ հետաքիր է, երբ որ ասում է ընդունեցեք մեզ։ Շատ զարմանալի է իմ համար այսպես հետաքիր է այս խոսքը, որ ասում է մեզ, ոչ թե ինձ։ Նորից ես հավատում եմ, որ սա այսպես նայվ ինչ-որտեղ խոնարհության մի, ասենք, դրսևորում էլ է, ե, և Արաքայալը, որ Իրանցը չի, չի ասում ընդունեցեք ինձ, այլ մեզ։ Ինքը եւ իր ցորցակիցներ ընդհանրացնելով, եւ շատ օրնյալ է, նայվ օրինակը նման մի բան ասենք հիշում եմ Հովանես Առաքյալի ասենք ավետարան գրել երբ որ իրանց ինքը չի ներկայացնում օրինակ ասում է այն աշակերտը որին Հիսուսը կսիրէ այդպես չի ասում ես ասում է այն այսինքն իրանցը փորձում է ի՞նչ անել մեջտեղ չբերել 아հասայը ճշմարիտ աստուծո մարդու կարկավիճակը իրանցը չբարձաստնող մեկը եւ սա տեսնում ենք առաքյալի մոտ եւ մյուս հատվածի մեջ արդեն առաջ անցնելով առաքյալը Արդեն վերում է հանդիմանություն այն անձնակազմն่อม, ովքեր որ այդ դժվարությունները արդեն առաջացնում էին եկեղեցում։ 10-րդ գլխի 2-րդ գլխի 2-րդ Կորինթացին 10-րդ գլխի 1-ից 2 համարները։ Ես ողոսսս զեզի կաղա չեմ Քրիստոսի հեզությունովն ու քաղցրությունը։ Քրիստոսի հեզությունն ու քաղցրությունը ողոսս առաքյալի մեջ կա եւ որը մեր մեջ էլ ամենքից մեջ պիտի լինի, որը որը սուր փոկը պատուգն է։ Իսկ այս հեզույցն ու խախտությունը չկար այնույնս առանց մեջ, ում մասին որ Փողոս Արաքյալը խոսումն է։ Որ երես առ երես գտնված Աթենես խոնարեմ ձեր մեջ, բայց հերրից համառած եք խոսեմ։ Կաղաչեմ, որ չլնի, թե մոտից եල් համառածակեմ այն վստահությունով, որով մեդք ունեմ ցույց տալ մեկ քաներին, որոնք ինձ վրա այնպես կկարծեն, թե մարմնավարօտպես կքայլենք։ Այսինքն Արաքյալը ասում է, որ այդ Ուրեմն, համարցակություն այս անձնասիրաբիտ ցույց չտամ հանկարծ, ովքեր մտածում են, թե մենք մարմնավորապես ենք քայլում։ Առաջ անցնելով, ուրեմն երրորդ համարից քանզի թեպետ մարմնով կքայլենք, բայց ոչ թե մարմնավորապես զինվորություն կանենք, որովհետև մեր զինվորության ձևերը մարմնավոր չեն, հապա Աստուծո զորություն առած ամրոցներ կանդելու, մենք խորուրներ կքանդենք։ Եվ ոստոգիտության դեմ բոլոր հպարտացած բարձր բաներով, բոլոր մտքերը Քրիստոսին կհնազանդեցնենք եւ գերի կանենք։ Պատրաստ ենք վրեժ առնելու ամեն անհնազանդությունից, որpesի ձեր հնազանդությունը կատարյալ լինի։ Հիմա այստեղ առաքյալը խոսելով այդ անձանց մասին, որոնց դեմ ասում եմ արդեն պիտի համարձակություն ցույց տամ, եթե հանկարծ կամ հիմա նրանց կարկավիճակն է ներկայացնում այնակ շատ տեղեր խոսել ենք, չէ՞, որ ասենք ամրոցներ, դևերի ամրոցներ եւ այլն, այսպես է։ Բայց այստեղ, երբ որ նայում ենք խոսելով այդ բարձր բաների մասին, այստեղ խոսում է այդ մարդկանց կարքավիճակի մասին է խոսում։ Իրանց հբարտացած վիճակի մասին, այո։ ասում են զինվորություն, մեր զինվորության ձեւքերը մարմնավոր չեն, հապա ամրոցներ քանդելու։ Երբ որ խոսում ենք ամրոց ո կամ բարձր տեղեր, բարձր բաներ, օրինակ գի, գիտենք, չէ՞, պատերազմների ժամանակ բարձր մի բլուր է, որը ամրոց կա եւ մեջը աշտպանվողներ կան, որովհետեւ թշնամուց ինչ անեն, պաշտպանվեն եւ թշնամին չկարողանա այդ պատերը քանդի եւ իրենց վերցնի։ Հիմա այստեղ այդ ամրոցի մեջ գտնվածները այդ հպարտացած վիճակն է։ Մարդ կարող է այդպես իւրեմն հպարտացած վիճակի մեջ լինի եւ առաքյալիպես մեկին չը տեսնի որպես թե ինքը Քրիստոսից է, բայց ասի ինք այդ այդ հպարտացած մարդը ասի ես Քրիստոսից եմ, բայց առաքողը ցառակալը Քրիստոսից չէ։ Սա իհարկե բարձր բանը հպարտության, բարծամիտ լինելու վիճակ է, ամրոց վիճակ է, որ այդ մարդուն շատ դժվար պիտի լինի այդ այդ վիճակից ինչ անել, գերի բռնել, վերել ճշմարտությունը գերի, հասկանու՞մ եք։ Եվ այս դեպքում իրանք ինչ են ամ այդ ամրոցի մեջ իրենք են թակնված։ Եվ ճշմարտությունն է իրենց դեմ գալիս, որպես իրենց այդ ամրոցից ազատի, բայց իրանք ինչ են անում, իրանք այդ ամմտության մեջ պաշտպանված են եւ ցույց են տալի, որպես ճշմարտությունը ներս թափանցի եւ իրենց այդեղից ազատի, Քրիստոսի ճշմարտությունը գերի բռնի, խոնարեցնի եւ Բերի ներքև հպարտացած եւ իհարկե այդպիսի բաների դեմ ասմե առաքյալը մեզ սիմվոլություն են կանում։ Պատրաստ են վրեժ առնել, այսինքն Այդ պեսի վիճակների մեջ արդեն վրեժ, այսինքն խրատ պիտի գար, հանդիմանություն պիտի գար այդ անձանց նկատմամբ, եւ հնազանդ, որպե՞սի ասում եմ հնազանդություն լինի, որպե՞սի դուրք հնազանդ լինեք։ Այսինքն այս բոլոր քրատականները եւ այլն նրա համար է, որպե՞սի նրանք ուղղակի հնազանդվեն։ Եվ ոչ թե Արաքյալի անձին, այլ ճշմարտության աստծո խոսքին բոլոր նպատակը դա է։ 7-ից 8 համարները։ Դուրսի Երևույթին կնայեք, կան մեկը, որ վստահ լինի իր անձի վրա թե Իհիսուսինն է։ Այսինքն նրանք վստահ են թե իրեն Քրիստոսին են։ Նա նորից ինքն իրենից թող խորի, թե ինչպես ինքը Քրիստոսին է նույնպեսել մենք։ Ասում եմ մենք ենք, եթե դու Քրիստոսի մենք ենք, Քանզի եթե ավելի էլ ապարտենալու լինեմ այն իմ իշխանության համար, որ Տերը մեզի տվեց, ծեշինելու եւ ոչ թե դե քանդելու համար, պիտի չհամաչեմ։ Որպեսի այնպես չհամարվեմ, որպես թե ես թուղթերով ես Ձեզի վախ կպաճարեմ։ Քանզի նրա թղթերը, ասում եմ, մեկը ծանր ու զորավոր են, բայց նրա Շատ հետաքրիր է։ Էսպես Արաքյալի մասին խոսում են, որ իրա երևի ուտե տկար խոսքը անարգ։ Մենք որ Սուրբ Գիգը կարդում ենք, միթե մեկ օրը մեկս պիտի պատկերացնեն, որ Արաքյալի խոսքը անարգ է։ Եվ միտեղալ Արաքյալը ասում է, «Քիչ էլ այդտեղ գնանք, որ ասում է, թե ասում է, ես խոսքի մեջ անվարժ եմ, զարմանալի»։ Այսինքն իրս խոսքը քարոզել եւ այն այդպես էսպես ճող չեր կամ, չգիտեմ, arroganության չեր գույցը բայց մենք որ սուգի կարծում ենք այդպես չենք կարող հասկանալ, բայց Աստուքըս գիտի, որ այդպես ծեր։ Իր խոսքը ասում է, ինչ էր, անարգեր։ Նա խոսքը անարգ, այսինքն էդպես ճոխությամբ չէր կարող զնգության առաքյալը։ Եվ կողքիս մարդիկ տեսնում ասում են, ինչպես է սա կարոզում։ Եվ մի բան էլ ենք հասկանում, այստեղ իրեններ այդ անձիկ, ովքեր որ ասենք դժվարություններ են առաջացնում այդ երկեղեցում, որոնք հիմա պիտի առաջ անցնել վաստեն, որ առաքյալն նրանց անվանեց սուր առաքյալներ։ Այսպես են հասկանում, որ եթե նրանք առաքյալին մեղադրում են խոսքը անարդնելու մեջ, պետք է մտածեն, որ իրենց խոսքը շատ էսպես ինչեր ճող էր։ Որովհետեւ ինչպես ասենք, մարթոնս պետքա խփել։ Եթե ոչ, ասենք, եթե խոսքը էսպես, եթե ստություն պիտի խոսի, բայց ճող ներկայացվի, ավելի էսպես ասած հեշտ պիտի լինի մարթոնս խփելը։ Եվ շահունակության մեջ առաքել ասումի այնպեսին թող խորի թե մենք հերրից ինչպես այն խոսքով ու թուղթով մոտից էլ այնպես պիտի լինենք։ Ուրեմն շատ հետաքրիր է եվ, այս հատվածը եւ մինչեւ այս գլխի վերջը պիտի նայենք, որովհետեւ մենք չենք համարձակում մեր անձը քշիրքի դնելու Բաղդադել ոմանց հետ, որինք իրենց կգովեն։ Ինչ են այն այս անձը, իրենք իրենց գովում են։ Իսկ հוכակեոր մարդու վիճակը ինչ է, իր անձը հացրացնելն է ոչ թե գովելը, իսկ նրանք հակառակը սա ապածույցն է ասելներ, որ մարդը աստծու է թե չէ։ Ա, Բայց իրարով իրենց անձերը կչափեն եւ իրենք իրարու հետ Բաղդադելով չեն հասկա։ Իրար հետ են չափում։ Ես քեզանից բարձր ոգևոր եմ եւ այլն։ Բայց մենք չափել դուրս բաներով պիտի չբարձենանք, հա պայման կանունի չափով, որ Աստված մեզի բաժին տվեց ոչ մի չեզի հասնել։ Եմ մի ուրիշ բանվել էին նրանք բարձենում, որ իրարուց չունենին բարձենալ։ Հիմա կտեսնենք թե ինչ բաներ։ Ոষ্ঠթե որպես թե մենք Ձեզի հասած չենք ու ինքներս ճափից ավելի երկարացնենք որովհետև Քրիստոսի ավետարանովը ոչ մի դեզի հասանք եւ ոչ թե ճափը դուրս բաներով ուրիշների աշխատանքով ճարցենանք այս անձիկ որ դժվարություն էին բերել Կորինթացիներ երկրացում եկել են այնտեղ Փողոս առաքյալի հիմnats աշխատանքի վրա իրենք եկել են եւ Պարտերում <Sesside> են, թե կարծեք, թե այդ աշխատանքը, որ հիմնվել էր Պողոս Արաքյալի միջոցով, չէր եղել։ Իրանք երկել եւ պատրաստ բաների վրա իրանք արդեն գործում են։ Մինչ որ Արաքյալը ինքներ այդ սկզբնական աշխատանքը կատարել եւ ուրիշի գործիվա եկել, իրենք հաստատվել եւ դրանով պարտերում են, կարծեք թե իրենք են այդ բոլորը արել։ Հապա հույս ունենք, որ Ձեր հավatքը ավելանալու Մեր գործիչ çapովը Ձեզանից ավելի ընթարցակվենք։ Ձեզանից այն կոմ Անտին Ավետարանը քարոզելու եւ ոչ թե պատրաստ բաների վրա པարտենալու ուրիշի գործով։ Այսինքն Առաքյալը Ավետարանը քարոզել էր այնտեղ հավատքի ժողովուրդը, այս sort առաքյալները եկել են այտեղ հավաքվելեն Առաքյալի հիմնած գործի վրա։ Այսինքն Առաքյալը ասում է որ Ձեզանից այն կոմ քարոզելու Ավելի լավ։ Այսինքն, եթե մեկը պիտի партներանալու գոնե մի բան, եթե պիտի նույնիսկ իրավունքը չունին, գոնե ասենք գնալ այնպեսի տեղ, որ այդեղ արդեն եկեղեցի չկար եւ աստծո շնորհքով նորը հիմնվեր, բայց ոչ թե ասում է ուրիշի պատրաստ բաների վրա դրանով партնել։ Եթե հնարավորություն լիներ ավելի լավ է ասենք գնալ ինքը, չէ՞, հիմնել, բայց նա որ կпартնա թող ጢրոճմով պարտնա։ Այսինքն, պարտեանալու ոչինչ մեզ չկա ոչ մեր գործերով, որևէ կարող ու չի, եթե Աստված մեզի կարողություն հնարավորություն չտվեց որևէ բան մենք չենք կարողանալ ասենք ինչ էլ որ անում ենք աղօթում ենք խոսում ենք եւ այն աստծո շնորհքը չլինի մենք դա միսօր էլ չենք կարողանալ որովհետեւ ոչ թե նա որ իր անձը կգովեն նա է ընտրվածը հապա նա որ Տերը կգովեն ասենք այս մարդիկ իրենց անձերն են գովում բայց ասում եմ այդպես չէ Տերը պիտի գովեն մարդուն մարդը ինքն իրեն պիտի չբարձրացնի եթե մեկը իրեն բարձրացրեց ի՞նչն է բայց նա որ իր անձը խոնարեցեց տերը դրան բարձախոնարներին շնորհ կտա աստված։ Իսկ այս մարդկանց մեջ չկար խոնարությունը, հպարտության, բարձր, դիրք եւ ամրոց, դժվար վիճակ։ եւ իրանց իրենց անձը մեծացնել։ Եվ այստեղ գալիս ենք վերջաբաններին, աս մտենում ենք եւ մեծագույն խափեությունը այստեղ վտանգը, վտանգը ավելի է շատ անում այս երկեղեցու մեջ։ Եվ այս բոլոր վիճակների մեջ են կոր ընդհացիները։ Դրա համար առաքյալը այսպես մտակված է խափելություն կա, խափելության վտանգ կա։ Երկրորդ Կորինθացիներ 11-րդ գլխի առաջ 1-ից 4 համարները։ Գերանի թե մի քիչ ներեկիմ ամմտությանս եւ վիրավանք հանդուրժեից ինձ, որովհետեւ ձեզի հանդեպ Աստվצאին նախանձ ունեմ, որովհետեւ ես ձեզ երկան նշանակեցի, այսինքն ամուսնու մակուր, ույսիպես Քրիստոսի արժևանելու։ Միայն թե կվախենամ, որ ինչպես Օծը եւ Ան խափեց իր խորամանկությունովը, նույնպես ալ ձեր մտքերը ապականվեն Քրիստոսի վրա եղած միա մտությունից այս արդեն եկավ այն համատութիան որ ինչպես չէ սատանան խափեց իեվային մտartsում է որ նույնպես այդ օծը այլ հին օծը պիտի խափի այդ եկեղեցու ժողովրդին որը ասենք ինչ որ է վիճակը այնտեղ եղած միամ որովհետեւ եթե մեկը գալու լինի երեք բանի առակայը ներկայացնի ինչ պիտի խարոզեն իրենց որ վտանգավոր է խափելություն կարող լինել ուրիշ Հիսուս մկարոզը, որ մենք չկարոզեցինք, կամ ուրիշ հոգի առնե, որ մեզանից չառակ, կամ ուրիշ ավետարան, որ մեզանից չեք ընթոնած, այնպեսիներն է լավ կհանդուրժեք, ասում եմ։ Երեք բան. ուրիշ Հիսուս, ուրիշ հոգի եւ ուրիշ ավետարան։ Երբ որ լսում ենք, հա մանավանդ երբ որ խոսում են մանավան, ևոր, է, ուրիշ Հիսուս, այսինքն այն ճշմարիտ աստծոworthy Հիսուս Քրիստոսը չէ, որ ավետարանը ներկայացնում է, տարբեր ներկայացնել։ Քրիստոսին այเปշ ներկայացնեն ինչպես որ ճշմարիտ իրականում երակ, երակ, նա է Աստծո խոսքի համեմատ ա, կամ ուրիշ հոգի, ուրիշ հոգին կարծես շատ վախ է առաջացնում արմատպեսի։ Մարդ ասենք ուրիշ հոգի ընդունի այդ մարդը ինչպես ի՞մ համոզես, որ այդ ուրիշ հոգին հրաժարվի եւ Աստծո ճշմարիտ հոգին ընդունի։ Ահա, վտանգները շատ մեծ են։ Եվ այս ուրիշ Հիսուս քարոզելը, ուրիշ հոգի ընդունելը Որիշ ավետարան կարող զվել որտեղից է գալիս, եթե ոչ այն դժվարություն, ելող է հպարտացած անզանց միջոցով։ Այստեղ է փողոս առաքյալի ուրեմն մտահոգությունը, որ այս ժողովուրդը չխափնվեն եւ չեթան սխալ ուղիանք, եւ եթե ուրիշ Հիսուս, ուրիշ ավետարան, գիտենք որ այդտեղ փրկությունել չկա։ Ձեմեր։ Մեծ վտանգ կա, մեծ մոլորություն կա այնտեղ։ Ահա տեսնում եք հակառակորդի այսպես փորձը, որ պես ինքին չանի, այս ներխուժի եկեղեցի Եվ Արաքյալը, որ ասում է խոսքի մեջ անվարժ, կարծեմ այս 5-րդ համարի մեջ է գրված։ Քանի ես այսպես սկսեմ թե ամենից Երևելի Արաքյալնից մի բանով էլ պակաս չեմ, թե պետ խոսքի մեջ անվարժեմ։ Նորից եկեք։ Խոսքին, այսինքն հիշում եմ երկրորդ Պետրոսի թղթի մեջ, որտեղ Պետրոս Արաքյալը ասում է, որ այդ սուրբ մարգարեները իրենք այսպես հապարտության, չէ, մեծ խոսքերով միամիտների սրտերը կխափեն։ Այսինքն որpesի այդ սուտը անտուների լին ավելի, ավելի էսպես խորամանկ լինի, ինչ է լինում, այդ սուտը ներկայացում է էսպես ճոխ, ավելի վարժ խոսքերով, arroganությամբ, իսկ փողոս առաքյալի խոսքը այդպես կարծեք թե այդ այդպես այդպեսին չէր։ Ավելի խոսքի մեջ անվարդջալ, խոսքը մի քիչ գուցե անարգ ձևով էսպես ինչպես գրված է։ Այսինքն խափելությունը այստեղ է, որ կարծեք թե այդ այդ թակարդ էսպես Հակարակորթի փայլուն ձևով լավ գեղեցիկ է ներկա, գեղեցիկ խոսքերով, բայց կորստաբեր խոսքեր։ Ինչպես երկրորդ Պետրոսի մեջ ասում է, չէ՞ որ շատ մարդիկ ասում է, իրենց Տերը, իրենց ծախու առնող Տերը ուրանալով ինչ արեցին, կորստաբեր, չէ՞, ասենք, հերձվացողությունների ετεվից գնացին։ Այսինքն այնպիսի բաների ετεվից գնացին ուսմունքների, որը կորուստի են բերում։ Դե այդ կորստաբեր Օսմանքնենել իրենք ինչպես են քարոզում Պետրոս Առաքելիի թղթերն հպարտությունով, այսպես գիտեք, ճոխ, ինքնավստահ եւ այլն, որը ավելի այսպես փորձեն դրանով մարտկանց ավելի համոզել։ Եվ մարտիրգեր երևույթին նայելով Օսմանեսի շատ ավելի ճոխ է քարոզում, երբ իրեն ասած ավելի ճշմարիտ է, քան թե Առաքելի ասածը, որ խոսքը մի քիչ անարգ է, բայց դա աջի որոշիչը, թե ո՞րն է ճշմարիտ։ Խոսքը որոշում է ճշմարիտ է, թե ոչ, եթե համընկնում է Աստվածաշնչին, ավետար այդպես է որոշվում սակայն բայց ոչ գիտության այս առաքել ասում են գիտություն ունենք սուղակի խոսքի մեջ անվար սակայն ամեն բանի մեջ բոլորովին մեր անձերը դեզի հայտնի ցույց տվեցինք եւ առաջ անցնելով ուրեմն 11-րդի 12-ամարից ասում են բայց ինչ որ արեցի պիտի անեմ ել որպեսի արից չտամ արից չտամ նրանց որոնք պատճառը փնտրեն որպեսի պարտենան թե իրենք էլ մեզիպես են այսինքն այդ սուտ առաքյալները ուսումեն ինես ծույցներ որ իրենքերն առաքյալ են որովհետև այնպեսիները սույթ առաքյալներ խափեባ բանվորներ լինելով քրիստոսի առաքյալների կերպարանքը իրենց վրա կառնեն եւ զարմանալի չէ որովհետև սատանան է լուսավոր հրեշտակի կերպարանքը կառնի հիմա խոսում եմ այստեղ սատանային մասին որ հրեշտակի կերպարանք կարող է առնել լուսավոր բայց նպատակը ի՞նչն է որ այս բանը ներկայացնում է առաքյալը ասում է որ ուրեմն մեծ բան չէ որ նրա պաշտոնյաներն էլ արթարության կերպարանքը առնենան Հիմա տեսնում եք մինչև ուր հասավ այս խրատի եւ հանդիմացյունը։ Իսկ ինքնին այն անձիկ, որոնք այդպես հպարտացած իրենց անձերն են ներկայացնում եւ այլն, եւ ուրիշ Հիսուս են քարոզում, ամենա մեծ խնդիրը ուրիշ ավետարան եւ ուրիշ հոգի են վերում, ասում են նրանք ինչ են հավատացած սատանայի աշտոնյաներ։ Որ եկեղեցում։ Տեսնում եք, բանը մինչև ուր հասավ սիրելներ եւ այս եկեղեցի ժողովուրդը դեռ նրանց տեղեր տալի եւ նրանց լսումեր։ Եվ իհարկե, քանի որ մեր ժամանակը սպառվում է, պիտի արդեն ավելի համառոտ անցնենք։ Եվ առաքյալը հայ մատությունները ելերում ասելով, որ եթե նրանք հрья են, եթե նրանք այսպես Քրիստոսի աշակերտներ են, ասում է հիմարաբար եմ ասում, «էլ ավելի ես»։ Այսինքն, այս անձը իրենց անձերը ներկայացնող, այսպես իրենց արժանինքները ներկայացնող մեկն են, իրենք իրենց գովում են։ Պողոս առաքյալ ասում է՝ «ստիպված» Ես էլ պիտի անեմ, որբեսի գոնե իրենք տեսնեն հասկանան եւ համմատեն։ Ասում ե ծեծերով եւ ավելի հալածանքներով եւ ավելի Քրիստոսի պաշտոնյաններն են ասում է իրանք, թեև ասես որ Քրիստոսի պաշտոնյաներ չեն, Սատանայի պաշտոնյաներ են։ Ասում ե հիմարաբար եմ ասում, ել ավելի ես, որը նորից շատ մեղմ է ներկայացում։ Եվ որբեսի նորից նրանք համոզվեն եւ զանազանությունը տեսնեն պաշտոնյաների մեջ, որն է աստուծ որը Սատանայից։ Ասում ե հիմա ասնենք տiroջ տեսիլքներին եւ հայտնությանը որ ընդհանրեն կարծեք թե էսպես մի հատ ուրիշ բանэл էր պետք։ Օվ շատ տեսիլք եւ հայտնություն ունի, ուրեմն, ահ, նա ուրեմն իսկապես աստուծ է։ Իհարկե, տեսիլք հայտնությունը լավ բան է, բայց նորից դա վերջնական որոշիչ չէ, երաշխիքը չէ։, չէ. Որովհետեւ նորից Հիսուս ասաց, վերջiore շատերը պիտի գնան ասեն՝ Տեր, Տեր, չէ՞ որ քո անունով է զօրություններ արեցինք, դևեր հանեցինք եւ Հիսուս պիտի ասի նրանց՝ «Մեկդի գնացեք ինձանից, որ դուք որ Անօրենություն կգործեք։ Անօրենություն գործելը, եթե մարդ իր անձը ներկայացնի, իր անձը գովի, ուրիշ Հիսուս քարոզի, ուրիշ հոգի ընդունել տա մարդկանց, ուրիշ ավետարան։ Իհարկե դա անօրենություն եղավ արդեն, ցիրելներ։ Եվ Պողոս Սարաքալը ստիպված ասում է, նորից ասում է, ինչ որ ասում եմ ոչ թե որպես թիրող դե կողմից, այլ որպես թե ինձ ներկայացնում եմ, թե ինչեր եմ, ինչեր ե եղել իմ կողմից։ Եվ ինչպես մի մարդ գիտեի, որ չէ, երեք երրորդ երկինքը գնաց ինձև եւ այլն։ Իրտեսիկներ եւ, և ասում են, որբեսի ես չհպարտանամ 사տանայի հրեշտակ, տրվես որբեսի ինձին նեղի, որբեսի եւ ասում է տկարության մեջ Քրիստոսի զորությունը գերեվա։ Այսինքն են, է տեսնում եմ, ինչպես առաքյալը զգոշանում է հպարտանալուց։ եւ ասում է, որբեսի չհպարտանամ։ եւ առաքյալ ասում է, ես անմիտ եղա այսպես բարձրանամ։ Դուք ինչ ստիպեցիք Կորինթացիներին աս, որովհետեւ իրենց պետք էր այդպիսի, պե� ասենք, վկայություն, որբեսի իրենք իրենց ապածույց լինի եւ այլն բայց մենք դե տեսնում ենք ինչպես առաքյալը մտահոգված է նրանց հանդեպ, ինչպես ասենք դժվար վիճակի մեջ են։ Հետևաբար նույնիսկ հիշենք այդ խոսքը, որի վրա կենտրոնացել ենք, ասում եմ հաշտվեցեք աստուծոյի հետ։ Այսինքն նրանք նախ չեն ճանաչում, թե ծիրոց զայնը որն է, ով է իսկապես ճշմարտությունը խոսում, աստուծո խոսքը ներկայացնում։ Առաքյալը թե այնույնս անձիկ, և տեսնում ենք նրանք նաև սխալ գեշ կասկածներ ունեն առաքայի նկատմամբ, և սա ցույց է տալիս այն մասին, որ ն հաշտվելու սիրելներ։ Եվ իհարկե Արաքայան մեղադրում են նայավ ուրիշ բաների մեջ, որ դու ինչու թոշակ չես առնում, որ པարս գրված է։ Իհարկե ժամանակի ստուգության պատճառով պիտի չկարտամ։ Ինչպես այդ մյուս մարտիկ էին թոշակ առնում եւ այլն։ Եվ Արաքել ասում է, ես ձեզանից թոշակ չառա, որովհետեւ դեզի ճուզեցին հեղություն տան։ Կներեք ես ինձ այդ սխանը։ Իհարկե սա այսպես չակերտավոր է ասում։ Իհարկե Արաքել ասում է, ես թոշակ ուրիշ եկեղեցիների ծառայ եւ իհարկե Աստոց պաստառը թոշակ առնելը դա բոլորովին սուրբ գրային է, բայց նրանք մեղադրում են առաքյալին, որ ինչու մեզանից չես առնում եւ այլն։ Եվ վերջին հրատների մեջ նորից տեսնում ենք 12-ը գլխի 14 համարի մեջ, որ հրատականը է տալիս, որ ասում է, ինչպես հոգեվոր հայր ինքը պարտական է հոգ տանելու։ Պորթիները պարտական չեն ծնողներ, այլ ասում է ծնողներն են պարտական զավակներին հոգտանալու, ասում է Ես մեծ հոժարությամբ ցաղ պիտի անեմ ու ցաղ պիտի լինեմ այլ ձեր անձերին թեպետ եւ ձեզ ավելի սիրելով ես ձեզանից քիչ սիրվեմ եմ։ Այսինքն ճշմարտությունը խոսելով գուցե մարդ մարդու մի քիչ դժվար լինի այդ ընդունելու դժվարությամբ ընդունի, բայց ասում եմ թե քուզ ինչ քիչ էլ սիրեք, բայց առաքյալը նրանց համար ամեն բան անում է որպեսզի ճշմարտությունը նրանց մեջ հաստատ լինի։ 12-րդ գլխի վերջի հատվածը կարդան, որից հետո կան ավարտին։ Այս երրորդ անգամն է ձեզի կուգամ 2 կամ 3 վկաների べるանից պիտի հաստատվի ամենба։ Նախապես ասել եմ եւ նորից կանխավ ասում եմ, որ պես թե երկրորդ անգամ ներկա գրկտնվեմ, թե եւ հիմա հերրից կգրեմ։ Առաջվա մեղանչողներին եւ բոլոր մյուսներին, որ եթե նորից կամ պիտի չխնայեմ, արդեն խրատական առաքյալի կողմից։ Քանի որ Քրիստոսին ինձանով խոսելու ապաթույցը կփնտրեք, նա ձեր վրա տկարացած չէ հապա ձեր մեջ զորացած է նորից տեսնում եք առաքյալը չի շղթն որ քրիստոս իրենց մեջ է, այդ ժողովակի հոգեւորապես տկար են մանուկ են որ թեպետ խաչվեցավ տկարությունով բայց քանթանի Աստուծո զորությունով քանի մենք էլ թեպետ թե կտկարանանք նրանով բայց քանթանի պիտի լինենք նրան նրա հետ Աստուծո զորությունով ձեր մեջ եւ փորձեցեք ձեր անձերը թե հավատքի մեջն է կնեցեցեք ձեր անձերը չէ գիտեր թե Հիսուս քրիստոս ձեր մեջն է միայն եթե ամպիտան չլինենք նորից լավ باندې ան անзнаքնությունը ցերներ փորձենք մեր անձերը որտեղ ենք մենք ի՞նչ վիճակների մեջ ենք կարիք ունենք շտկվելու եւ այլն աստծո արչե մեր անձեր ուրեմն ուղղելու եւ գուցե այսօր ասենք մեզ այս որևէ մեկս ասենք այս տեսի բaraganderի մեջ չլինենք բայց գուցե կա ասենք ուրիշ վիճակներ գուցե ոմանքս կան որ ասենք աստծո խոսքի մեջ այնպես չենք ինչպես որ պետք է կարիք ունենք ուրեմն աստծո հետ հաշտվելու գուցե ասենք ոմանք այսպես էսպես ասած խոսքի նկատմամբ մեր մեջ ասենք անտարբերություն լինի խոսքի մեջ չլինելու ծիրոջ հետեւելու ուրեմն շերկվելու ժամանակն է այսօր ցիներ աստու արչե գալու եւ նաեւ շատ լավ է որ ուրեմն խոսքով զինվեն խոսքի մեջ ապրենք եւ եթե կարիք ունենք ուրեմն մեր անձեր աստու արչե ուրեմն շերկենք թող Տերը օրհնի մեզ ամենքիս աստու խոսքով զինված լինենք եւ հասկանանք թե ինչպիսի բaraganer կային Ինչպես ցի վիճակներ կան, որից պետք է ուղակի զգուշ լինենք եւ մեր անձերը քնող լինենք, քնենք, արդյոք հավատքի մեջ ենք եւ որտեղ ենք։ Թող դեր մեզ ամենքիս զորացնի եւ մեզ ամեն օր շթքի իր խոսքի միջոցով լի ավելի աճելու եւ Քրիստոսի падքերին ավելի կերպանակից ներելու եւ զգուշանալու այդ խանգարող բաներից ինչի մասին որ այսօր մենք նայեցինք։ Ուրեմն թող Տիրոջ աւնը փառավորվի, պիտի ցանկ երկեացողության։